Աստված հավատարիմ է, Դեյվիդ Վիլկերսոն, օր մայիսի 16։ Հիսուսը ծրագիր ուներ։ Հիսուսն աչքերը վեր բարձրացրեց ու տեսավ, որ բազում ժողովուրդ էր գալիս իր մոտ։ Նա Փիլիպոսին ասաց. «Որտեղից պիտի հաց գտնենք, որ նրանք ուտեն»։ Բայց Հիսուսը սա նրան փորձելու համար ասաց, որովհետև ինքը գիտեր, թե ինչ է անելու։ Հովհաննես 6:5-6 խոսքեր։ Տեր Հիսուսը Փիլիպոսին մի կողմ տարավ ու հարցրեց. «Փիլիպոս, այստեղ հազարավոր մարդիկ են գալիս, բոլորը քաղցած են, որտեղից կարող ենք բավականաչափ հաց գնել նրանց կերակրելու համար, ինչ ես կարծում, ինչ անենք»։ Ինչ անսահման սեր է Քրիստոսը ցուցաբերում։ Հիսուսը սկզբից էլ գիտեր, թե ինչ էր անելու, ինչպես մեզ ասում է վերը նշված խոսքը։ Այնուամենայնիվ, Տերը փորձում էր ինչ-որ բան սովորեցնել Փիլիպոսին, և այդ դասը, որը նա սովորեցնում էր նրան, վերաբերում է մեզանից յուրաքանչյուրին նաև այսօր։ Մի պահ մտորեք, թե մեզանից քանիսն են Քրիստոսի մարմնում եղողներս, մինչև կեսգիշեր արթուն մնում, փորձելով լուծում գտնել իրենց խնդիրներին։ Մենք ինքներս մեզ ասում ենք. «Գուցե էսպես լուծենք»։ Ոչ, գուցե ահա էսպես լուծենք։ Փիլիպոսը և առաքյալները միայն հացի հետ կապված խնդիր չունեին, նրանք խնդիր ունեին այդքան հաց հայթայթելու, գումարի, բաշխման, տրանսպորտի և ժամանակի հետ կապված։ Երբ այս ամենը գումարում ես, նրանց իրավիճակը թվում էր բացարձակապես անհնարին։ Տեր Հիսուսը հստակ ի սկզբանե գիտեր, թե ինչ է անելու, նա ծրագիր ուներ։ Սիրելիներ, նույնը վերաբերում է նաև ձեր այսօրվա խնդիրներին ու դժվարություններին։ Այո, խնդիրը առկա է, բայց Տեր Հիսուսը գիտի քո ամբողջ իրավիճակը։ Նա գալիս է քեզ մոտ և հարցնում, ինչպես հարցրեց Փիլիպոսին. «Ինչ լուծում ենք գտնելու այս խնդրի հետ կապված»։ Փիլիպոսի ճիշտ պատասխանը կլիներ. «Տեր Հիսուս, դու Աստված ես, քեզ հետ ոչինչ անհնար չէ, ես այս խնդիրը հանձնում եմ քեզ, այն այլևս իմը չէ, այլ քոնը»։ Սա հենց այն է, ինչ դուք պետք է ասեք Տիրոջը այսօր ձեր ճգնաժամի մեջ. «Տեր, ես վստահում եմ քո զորությանը, ես ամեն ինչ հանձնում եմ քեզ»։